Ուբրացենտը շեմ թղա Սակարդոլոշի ադամիեն էպ Սակութարի անգարիշտյան գատանիլի թանխիս ուկան իմավի անգարիշտ է դաբրունև աստխովենց, ին ագլեք շեմ թղաշի ճարի միս դակիսրեպիտ է մուքրեբիան։ Միրադի անգարիշտյանի Սախմզիպու աուդիտի Սամսախուրծ կարդուլիոցնեպիս լիդերևսը դա մատպինը սեպտան կլավ պրետենզի է բիակս։ Մա կոնտրոլ է բելի ամջերատ բիզինա իվանիշուլիսը դա կախիկ ալազիս պիրադի անգարիշը բիդան կատանիրի թանխիս, իսև անգարիշ Ալբատոն մոգելած ես ծարուտգինո, թու ռաշիդայի խարճայի սախեմի, իստույս գավիտան է, մի առանայիրի կանունի արդամիրգովի է, ադամի ասրումսած անգարիսի է ապտանխամ, աշելուզ է անգարիշին ամ գայիտանոս, Բիզինա իվանիշուրիս ադվոկատիս կմիտ առարսեբոպս կանոնի ռոմելից Սակութարի անգարիշի դա նաղդի պուլից գատանասը դա սախշի շենախված կրծալավս։ Ապսոլուտորի ումրալեսով ամտանքի սարդախար ջուղա, ամիս դամամտքիցև Հոմ խարջուած առոմ միտգին է, ես շե ուսրուլելադի է, մե որը իսարիս ռոմ սարդետրատով արվալդեպուլի, ասետի պիրադի սարգեպլովիստույս թանխեպիս գամխոն է բաստանդակավ շիրեպից արմոգ իտգինով ռայիմը խարջտաղրիցքով։ Ուբրոլ դա արիտուալիսց ինեպս ասետի մոտխովնի շեսադրելովաս, ուբրոլ դա արշե ուծլի է, առավիս արձեր ծախումցիպ որգանոս դարատմանում դա մաչորիս ավուդիտիս որգանոս, մոտխովոս ռոմելի մեպ իրս թանխիս դաբրունեբա անգարիս Սախամցիպու աուդիտի Սամսախուրշի ամսակիտղզե կոմենտար սարակետեպել։ Բիզինա իվանիշուլիսը դեկ ախակալածիս ադվոկատեպիկի ամբում ենրոմ աուդիտի Սամսախուրիս մոտխովնեբի դա ուսաբութեպելի է դա միս շեսրուլ